Այժմ դիտարկենք եւս երկու կարևոր extension։ Տեսեք, ենթադրենք մեր CSS ֆայլում, այստեղ մենք տեսնում ենք տարածություններ։ Այստեղ, այստեղ, այս ամբողջը տարածություններ են, որոնք եթե չլինեն, ավելի արագ կբեռնվի CSS ֆայլը։ Մեր դեպքում մեր CSS ֆայլը բաղկացած է 80 տողից, 81 տողից ու դա իրականում չի ազդի բեռնվելու վրա edge-ի, կամ շատ քիչ կլինի այդ տարբերությունը, բայց եթե մեր CSS ֆայլը բաղկացած լինի, ենթադրենք 1000 տողից, ու մենք ունենանք մի քանի այդպիսի CSS ֆայլ, դա արդեն կազդի edge-ի արագ բեռնվելու վրա։ Այդ իսկ պատճառով մենք կարող ենք շատ արագ այնպես անել, որպեսզի այդ տարածությունները վերանան բոլոր, ամբողջ օրինակի համար 2000 տողում։ Դրա համար կա extension Minifier կոչվում է։ Այստեղ նշված է, որ այն նաև օգտագործվում է JavaScript կոդի համար, այսինքն կարելի է նաև այդպես սեղմել JavaScript կոդը, կրճատել։ Install close ու տեսեք, կարող ենք սեղմել control m կամ կարող ենք սեղմել աչք կլիկ minify, ահա, ու մեր ողջ այս css ֆայլը կհայտնվի իր անվանումով .min.css, որտեղ արդեն ողջ կոդը սեղմված է, zip երևույթն է իրականում սա, երբոր տարածությունները վերանում են, ու ինչպես նշեցի, սա արդյունավետ կլինի, երբոր մեր css ֆայլերը բաղկացած են շատ տողերից, դա կազդի մեր edge-ի, մեր ընդհանուր web-կայքի բեռնվելու վրա, հատկապես այն ժամանակ, երբ որ մենք ունենանք մի քանի այդպիսի CSS ֆայլ։ Եվ գոյություն ունի նաև հակառակ գործողություն անող extension Beautify, սա վերաբերում է JavaScript, HTML եւ CSS ֆայլերին, եւ կա նաև JS Beautify, որը վերաբերվում է ոչ միայն JavaScript, HTML եւ CSS, այլ նաեւ PHP, JSON, կարող եք այստեղ սեղմել more info եւ դիտել, թե որ ֆայլերին է նաեւ վերաբերվում։ Ես տեղադրում եմ սա, install close ու ենթադրենք ցանկանում ենք այս ֆայլը վերականգնել, դրա համար հարկավոր է սեղմել edit, այստեղ beautify ու ստանում ենք գեղեցիկ ոճային աղյուսակ։ Սա կարող ենք պահպանել կամ ընդհանրապես կարող ենք սա ջնջել, մենք արդեն հասկացանք ինչպես է աշխատում Minify եւ Beautify այդ երևույթները, այստեղ այսքանը, մինչ հաջորդ վիդեո։